Մենք գտնվում ենք այն հատվածում, որտեղ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի պետք է միշտ վստահ լինի, որ այստեղ գտնվողը օր ու գիշեր պետք է մտածի Հայաստանի, Արցախի, հայ մարդու շահի մասին։ Բայց հիմա այդպես չէ, հիմա այդպես չէ։ Մենք հասել ենք մի հատ իրականության, որ Հայաստանի իշխանությունը թիվ մեկ պաշտոնյան հայ մարդու շահից հրաժարվում է, Հայաստանի շահից հրաժարվում է, Արցախի շահից հրաժարվում է։ Ամոթ, ամոթ, Ժորժան, մեր շարժումը, մենք միասին հասել ենք այն կետին, որ արդեն ամեն օր գիտեք ովքեր են պաշտպանում այստեղ գտնվող իշխանությանը։ Թուրքերը, թուրքերին մենք ասում ենք ինչ, ոչ, Հայաստանին ինչ ենք ասում, այո, ժողովուրդ ջան, դեր 1992 թվականին, երբ վիճակը շատ ավելի ծանր էր, քան հիմա, գիտեմ մեզանից շատ շատերը ունեն մտավախություններ, ունեն անհանգստություններ, որովհետև այս իշխանությունը իր բոլոր թերություններով մեզ բերել է պարտություն։ Բայց նույն 92 թվականին իշխանությունները, գերագույն խորհուրդը ընդունեց հայտարարություն, որ ոչ մի իշխանություն, լինի դա Բրյուսել գնալուց, թե ինչ-որ մի ուրիշ տեղ գնալուց, իրավունք չունի բանակցի Արցախը ինչ-որ նշաձող իշեցնելու վերաբերյալ, չի կարող։ Ժորժան, դեռ դուք վերևից գալիս եք, ներքևնել են ավակվել, Ժորժան, այս իշխանությունները, այստեղ գտնվող պաշտոնյան, պետք է գիտակցի մի բան, որ հայ ժողովուրդը այլևս իրեն հստակ ասել է, որ ինքը մանդատ չունի Հայաստանը զիջումների տանելու, Արցախը զիջումների տանելու։ Ժորժան, մեր գործողությունները երբ սկսել ենք, ունեցել ենք մեկ նպատակ, մեկ նշաձող, ու էդի Հայաստանի ու Արցախի իրական շահնա, Հայաստանի ու Արցախի ամրությունն է, պաշտպանությունն է, այո։ Ժորժան, այս իշխանությունները ստեղ գտնվելով ես հիմա պատկերացնում եմ ինչ անհանգստություններ ունեն, բայց թող մի բանում վստահ լինեն, մենք մեր գործում գնալու ենք մինչև վերջ, մինչև վերջ, մինչև վերջ։ Ժորժան, մի բան էլ ասեմ, էլ փորձում են մարդկանց բերման ենթարկելով, գնալով մարդկանց տներ ասել, խնդրում են մի գնացեք հավակների, մի քանիսին կալանավորում են, բայց չեն գիտակցում, որ մենք սկսած պայքարը մինչև վերջ ենք տանելու, որ մեր տրամադրվածությունը, վճռականությունը միայն առաջ գնալնա, պայքար, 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 պայքար։